Lo chan es mi handicunner նվիրում ենք ձեր կողմից առաջարկված հարցերին կամ ձեր ուղղած մեկնություններին զանազան խնդիրների շուրջը եւ անցյալ հանդիպմանը ես կարդացի այդ մապը անգլերեն տառերով ամապը գրում դե տղայ ամիդը ինչի անուն հայրանուն հասկանուն մի խոսքո ճիշտ ասած այդ մապը որ կարդում եմ ես քանի որ անգլերեն տառերով է գրած ոնց հասկանում եմ էլի իմեջը տպավորություն առաջանում որ մապը տառերով նշվում էր ամերիկյան բանակում ռազմական ոստիկանությունը եթե չեմ սխալվում էլի վստահ չեմ որ հիմա ճիշտ եմ հիշում բայց եթե այդպես է այ մապը ախպեր յանո վերջացող հասկանունը ինչա փոխում ես որ ինչ դե լավ կողորսնա բայց անցյալ անգամ կարդացի եւ հիմնականում շատ երկար էր չկարացի այդ խոսեմ այստեղ նորից անդրադառնում եմ ուրեմն բայց կեսից ոչ ամբողջ որտեղ հրյաների մասին է խոսում ստեղծելով չէ նորից սկզբից պետք է կարդամ ճաճկա հարգելի պարոն Բարոյան իսկ չեք կարծում որ նման տեսությունները ինչպիսին են սողուններ մասոններ սատանիստներ եւ այլն հնարվում եւ տարածվում են հենց այն փակ կառույցի կողմից որը ներկապահին ղեկավարում է մարդկությանը վերջակետ այս աբզացին պատասխանեմ հետո գնանք առաջ ես կարամ մապա ախպեր միայն մի բան ասենք ուշադրությունը թրավիրեմ եթե Դարվինի տեսությունը ճիշտ է եւ ընդամենը մի եթե չեմ սխալվում 10 թե 15 միլիոն տարվա մեջ մարդը կարողացավ կապիկից առաջանա եւ դառնա այն մակարդակին, ինչ մակարդակին մենք ենք։ Ապա ինչի ենք մենք մերժում, որ սողունները, որը մինչեւ մեզ ապրում էին այս երկրագնդի վրա եւ ապրել են միլիարդ տարվանից մի փոքր ավելի, չէին կարող ստեղծել, եթե ցանկանում են իհարկե, չէին կարող ստեղծել երկոտանի երկու աչքով քիթ բերանով կամ տակ քիթ չլնի երկու ծակլնի կապչունի եւ ոցանման մաշկով մարդիկ չէին քիչ էին կարող ինչնական կարող ասենք դրա համար որ ասում ես նման տեսություններ իսկ ինչա ինչ մարդը որ մենք կանք այդ տեսությունը ես ոնց ասեմ կարելի է ասենց էլ ընդունել կարելի է ասենց էլ ընդունել հասկանում եք, եթե ես փորձեմ կարդալ գիտական գիտելիքը այն մասին, թե ինչպես մարդը կարողանում է ճանաչել արտաքին աշխարհի երևույթները, պրոցեսը ինչպես է տեղի ունենում, ախր վախենում եմ, որ շատերը ընդհանրապես բան չի հասկանա, թե աչոմ ռեջ։ Բայց երևի պետք է վախերը դնեմ մի կողմ եւ ամեն դեպքում հանդիպումներից մեկում լրջորեն դնեմ տեքստը եւ կարդամ ինչպես ա դա տեղի ունենում սովորաբար հասկանում եք մենք միշտ տեսնում ենք այն ինչ ուզում ենք ինքներս տեսնենք ոչ թե այն ինչը որ իրականում կա արդյունքում այնքան տխուր բաներ են առաջանում որ Էլդուսուս բայց սատանիստները նույնպես կան եւ մասոնները նույնպես կան իսկ սողունները ինչի պետքա չլինեն ի՞նչ ա եղել ասենք ինչու ենք մենք մերժում սողունին որոշակի բանականության կրող լինելը ես դրա մեջ իմ արժեմ տենջի թողունեն ան ի՞նչ է եղել ուրիշ բան որ զանազան քաղաքական կամ այլ նպատակներով ինչ որ բաներ մպ ախպեր ուզում են անեն կամ չեն ուզում անեն բայց դա դե ի՞նչ կապ ունի հիմա իսկ որ մի խարդախը միշտ էլ չի փորձել ցանկացած դարաշրջանում գործող հասարակական կարծիքների ձեռնելով իր համար խարդախության ապահովի բարեկեցիկ ու երջանիկ, այսպես ասած, կյանք, ինչ առաջի անգամն է, ինչը։ Շարունակենք։ Այսպիսի տեսությունները միտված են միայն մոլորեցնել պրպտուն մտքերը, հեռացնել մարդկանց ճշմարտության ճանաչումից։ Բան չունեմ ասելու, դե ասենք ինչ որ ժամանակով կարողանան հեռացնել, բայց ընդհանրապես հեռացնել կարող են,
չեմ կարծում թե կարող են։ Դե ոնց ասեմ, երեխին երեխա վախտը կարաս խափես, լավ, բա որ մեծացավ ոնց ես խափելնում, երբ որ հասկացավ դա։ Շատ տխուր բաներ կան այստեղ։ Միանշանակ ասենք ասածը ընդունել մը բախվեր, ես շատ կդժվարանամ։ Չնայած կիրթ է շարադրում, բան չունեմ ասելու։ Մտնելով հասարակության մեջ աճում են, այսինքն այդ պրպտուն մտ հերացնել մը։ Հա, այդ գաղափարները հասկացանք։ Ուրեմն այդ գաղափարները, որը գրած չի, բայց ես կարծում եմ իմաստը որ կա, ստիպված եմ այդպես ասել, այդ գաղափարները մտնելով հասարակության մեջ աճում են, բազմանում են, նոր մոլերեցուցիչ գաղափարներ են ծնում, ստեղծելով Ռոթշիլդներ, Ռոքֆելլերներ, մասոնական սատանիստական խմբեր եւ լայնամասշտաբ գովազդելով դրանք Հոլիվուդից, նրանք գրգռում են ատելություն եւ նախանցրյալների նկատմամբ։ Ժառա վերջակետ դիրախը չէ դրվի։ Ատելությունն իր հերթին մարդուն դարձնում է անհանգիստ, կասկածամիտ, գոռոզ։ Այսպիսի էմոցիաներից առաջանում են ձեր ասած բացասական հաճախականությունները։ Մի վարկյան ստեղ կանգնենք։ Կանգնենք, ուրեմն Ռոթշիլդներն ու Ռոքֆելլերները չեն ստեղծվում, նրանք գոյություն ունեն, մոտ 300 տարի։ Եվ երկուսն էլ իրենց հարստությունները ձեռք են բերել բանի միջոցով, այդ փողը շահով տալով, ինչ է այդ։ Հա, էլ հիմիկվա բանկեր, տոկոսով փող տալով, այս ենց ասեմ։ Ի դեպ, իրանց դա պաշտոնապես թույլատրվում է, քանի որ ստեղ ասում ես, գրգռում են ատելություն նախանց հրյաների նկատմամբ, հրյաների նկատմամբ ատելությունն ու նախանձը ոչ թե գրգռվում է, այլ ես ոնց ասեմ, դե Հոլիվուդը քանի տարի գոյություն ունի, ընդունենք, ասենք, քո ասածից ելնելով եմ ասում, էլ հիմա փախվեր, Հոլիվուդը գոյություն ունի անցյալ տարի 20-ական թվականներից, որքան գիտեմ, լավ, ուրեմն այդ Հոլիվուդը 20-ական թվականներից նախանձ ատելություն հրեաների նկատմամբ գրգռում է, մինչև որ ասենք Գերմանիան հրեաների, ինչ է, Խալակոստը, սուտ այդ Խալակոստը, գենոցիդը կազմակերպեց, իբրև թե ես օդից բաներ չեմ ասում, բայց մենք գիտենք գերմանական հրեաների, այսպես ասած, գենոցիդը, որը իրականում այտենց չէ, երկար պետք է խոսեմ, բայց առի թեղած դեպքում կամ ստեղ որ խոսքը գա թեմային կշարունակեմ, ապա 14-րդ ներողություն իսպանական հրեաներին, արաբների հետ համագործակցելուց հետո, երբ որ Իզաբելլան ու Ֆերդինանդը Իսպանիան ազատագրեցին, բավականին 30 տարի հետո տեղի ունեցավ հրեական ջարդ Իսպանիայում իսպանական ժողովրդի կողմից, նկատի ունեցեք, այն վաղ Հոլիվուդ չկար, բայց բոլոր իսպանացիները պարտք էին հրեա աշխարհուներին, բացարձակ բոլորը, դա գժվելու տեսարան է, 60-ից 70 տարի հետո Ֆրանսիայում հրեական ջարդերը, ֆրանսիական թագավորի կողմից, չի, ֆրանսիական ամբողջ ժողովուրդը պարտք էր հրեա աշխարհուներին, այն վաղ էլ Հոլիվուդ չկար, դե ոնց ասեմ, հասկանում եք, եթե գիտեք պատմությունը, որը այդ ինչ ձևի է կեղծվում, գժվել կարելի է, ապա դուք ի վիճակի եք լինում առաջացած կամ ծագած հարցի վերաբերյալ բավականաչափ ճշմարտությանը մոտիկ եզրակացության գալ։ Դե իսկ եթե չգիտեք, ես բան չունեմ ասելու, ասենք Գերմանիայում այդ ֆրանսիական իսպանական գենոցիդների մասին չխոսենք, էդի դնենք մի կողմ, շատերը չգիտեք, չեմ էլ ուզում գիտենակ, իսկ ինչ մի լավ բան կա, թե որ գիտենակ կամ չէ, բայց գերմանական գենոցիդի մասին խոսենք մի փոքր, գերմանական կամ այսպես կոչված վերջին հրեական գենոցիդի մասին, ինչի շեշտում եմ այս բառը, Խալակոստ անունով, Խալակոստ կոչեցին իրենք, որտեղ նախկին հրեական կոտորածները կոչվել են հրեական ջարդեր, նրանք գենոցիդ չեն կոչվել, Խալակոստ չեն կոչվել, ես երկե չգիտեմ ինչի չեն կոչվել, բայց դա չեն կոչվել։ Եվ ձեր ուշադրությունն ուզում եմ հրավիրել մի այսպիսի փաստի վրա։ Ողջ աշխարհը գիտի, որ եղել է Խալակոստ, ողջ աշխարհը գիտի, որ հրեաները տանջամահ են արվել, սպանվել են, մորթվել են, քերթվել են, բայց, և իհարկե
դրան ուղեկցող բոլոր հարակից երևույթները բոլորիդ հասցված է այն ինչ են ասում օրորոցային մակարդակից մինչև դագաղի մեջ պարկելու վախնել հետը։ Հիմա ես իմ արխիվներից կանդեմ եւ ձեզ ներկայացնեմ փաստ։ Փաստ Խալակոստին վերաբերող։ Կարծում եմ, որ շատ շատերը գիտեն, որ 39-45 թվականի համաշխարհային երկրորդ պատերազմը 41 թվականից սովետական երկրում կոչվեց հայրենական պատերազմ եւ հայրենական պատերազմը ավարտվեց 45 թվականին մայիսին Բերլինի գրաբումով եւ Գերմանիայի անվերապահ կապիտուլյացիայով 41 թվականի ձմռանը ու դեկտեմբեր ամսին գերմանական զորքերը գտնվում էին Մոսկվայից 25-30 կիլոմետր հեռավորության վրա եւ շատ քիչ բան էր մնացել, որ պատմության ընթացքը բոլորովին այլ ուղղություն ունենար, մեր բոլորիս բախտից չունեցավ։ Հիմա հունվարին տեղի ունեցավ ռուսական զորքերի հակահարձակումը Մոսկվայի տակ եւ իհարկե բոլորը այն բանին են, ինչ են ասում, ռուսական ձմեռը, ռուսական ցուրտը, 40 աստիճան սառնամանիքները, չգիտեմ եւ այդ կարգի բաները գերմանական զորքերին ստիպեցին նահանջել։ Հարց. Այդ նույն 40 աստիճան ձմեռը մինչև հունվար ամիսը այդ 40 աստիճան սառնամանիքը գերմանացիներին թույլ էր տալիս, որ նրանք հարձակվեն, կան հասնեն Մոսկվայի տակ։ Իսկ հունվար ամսին, երբ որ ռուսների հակահարձակումը սկսվեց, ռուսական զորքերի հակահարձակումը սկսվեց, արդեն թույլ չէին տալիս, նրանք հետ նահանջեցին։ Հասկանում եք, այդ ապուշ արգումենտացիան քննարկվում է սերնդից սերունդ, արդեն ինչքան վաղ, միգուցե հերիք է։ Բայց դա, այսպես ասած, համար մեկ, հիմա համար երկուս։ Գերմանական զորքերը հետ մղվեցին 150-ից 250 կիլոմետր Մոսկվայի տակից եւ անմիջականորեն Մոսկվան գրավելու ռազմական վտանգը, այսպես ասած, հեռացվեց։ Գերմանական բավականաչափ զինվորներ սպանվեցին, գեր ենկան։ Հիմա այդ պահի համար ես ուզում եմ ձեզ բերեմ այսպիսի երկու փաստ։ Եթե Գերմանիայում հրյանները հալածվում էին, սպանվում էին, ինչպես ասեմ, այդ մեր ու մանուկ, չգիտեմ ինչ, ուղարկվում էին համակենտրոնացման ճամբարներ, նու ուղարկվողներ էլ եղել են, դա անվիճելի է, բայց այն քանակով, ինչ քանակով ասվում է այդ մեկ և երկրորդը, ինչպես էին 150,000 հրեա զինվորները Մոսկվայի տակ ծառայում գերմանական զորքերում։ Այո, 150,000 այս մարդիկ, ինչ է, համակենտրոնացման ճամբարներից իրանց հանեբերել էին 41 թիվն է, որ զինվոր ծառայեն։ Ես պիտի ասեմ, որ հրեական ազգանունով, զինվորական գրքույկում հրեական անուն ազգանունով։ Որտեղից գիտենք, որտեղից էս փաստերը, մենակ մի տեղից գիտենք, 10,183 հրեա զինվորներ գերմանական զորքերի կազմում գերվել են Մոսկվայի տակ։ Հունվար, փետրվար ամիսների ընթացքում։ Մի քանի հազար մարդ է պակաս, որը լինի գերմանական մեկ հետևակային դիվիզիա։ Մեկ հետևակային դիվիզիա, դուք հասկանում եք ինչ եմ ասում։ Հարցը իհարկե առաջանա, որտեղից եմ ես այս փաստերը բերում։ Կա այդպիսի փաստագրական ֆիլմ, Ֆենոմեն Ստալինա, Շակիր ու Յուշչիե Ֆակտի, տևողությունն այդ ֆիլմի մի ժամ 14:20 վայրկյան,
Փաստերը բերված են այդ ֆիլմի մեջ օգտագործված փաստաթղթերից, նկատի ունեցեք, ոչ թե դիկտորը ասում է թվեր, այլ թվերի հետ էկրանին ներկայացվում են այն փաստաթուղթը, որտեղից թիվը ես արտագրել եմ. Սա հարցի մյուս կողմ, հիմա մի երրորդ կողմը, համակենտրոնացման ճամբարները միայն հրյաների համար էին ստեղծվել, միայն հրյաներն էին գնում համակենտրոնացման ճամբարներ, ֆրանսիացիներ, ռուսներ, բելոռուսներ, կիրգիզներ, տաջիկներ, չգիտեմ, զանազան, իհարկե ռեժիմին դեմ այլ ազգի ժողովուրդներ համակենտրոնացման ճամբարներում չկային։ Ես կարծում եմ, որ եթե նրանց ներկայությունը ճամբարներում խանգարում է հրեական խալակոստին, ապա նրանք հաստատապես չկային, այլ նրանք չպետք է որ լինեն, միգուցե հերիքա։ Չնայած, ինչպես ասեմ, ում համար է այդ հերիքը, մարդկությունը չունի պատմություն, միայն մի պատճառով չունի, մարդկության պատմությունը միշտ գրվել է հաղթողների կողմից, իսկ հաղթողները հասկանում եք, եթե այս տեսակետից դիտելու լինեք, ասենք, ձերքս ընկել է գիրք, գերմանական օդաչու Էրիխ Խարտմանը պատերազմի ընթացքում խփել է և ցած է գցել 314 գերմանական ներողություն, այդ ռուսական սովետական ինքնաթիռ։ Լավ, այն մյուսները, ինչ-որ 300-290, չգիտեմ, թվերեն էլ դուսուս գժվում ես, իմ աստեղից ուղղակի առաջանում է հարց, որ այդ գիրքը գրողը, ես չգիտեմ, հավանաբար դեպաստերի հիմա վրա է գրում, բայց մի գուցե մտածին, եթե նրանք այդքան ռուսական ինքնատիրներ են խփել, բա ո՞նց պատերազմում պարտվեցին։ Տանկիստներին նայես, գժվում ես, այդ ինչ քանակությամբ տանկեր են խփել, բայց եթե խփել են, իրանք ո՞նց պարտվեցին։ Ստիպված եմ ձեզ այդ մի բանի մասին էլ խոսել, որ հիմա ստեղ բոլորով ինչ էի ուզի խոսեմ, բայց դե, ինչ ասեմ, դե որ եկել հասել եմ ստեղ, քանի տեսակ իշխանություն գիտի մարդկությունը հիմա երկրագնդի վրա, ինձ սովորացրել են, ձեզ նույնպես սովորացրել են, որ գոյություն ունի օրենսդիր իշխանություն, գործադիր իշխանություն և դատական իշխանություն։ Օրենսդիր իշխանությունը օրենքներ է ընդունում, սովորաբար լինում է ընտրովի օրգան, մանավանդ եթե դեմոկրատիա է, առա դեմոկրատիա, ընտրովի իշխանություն, ընտրովի օրգան, գործադիր իշխանությունը հետևում է, որպեսի այդ ընտրովի օրգանի ընդունած օրենքները գործադրվեն, կատարվեն, իրականացվեն, դատական իշխանությունն էլ հետևում է, որ այդ օրենքները չխախտեն։ Կարճ կապեցի, բայց ընդհանուր առմամբ սա է։ Ինչ կլինի, մտածեք աշխարհայացքային իշխանության մասին, որը ոչ մի գրքում չեք կարդա, ոչ մեկը չի գրի այդ մասին, իսկ ինչի չեն գրում։ Չէ՞ որ եթե ես իմ ձեռքն եմ վերցրել հեռուստատեսությունը, իմ ձեռքն եմ վերցրել գրականությունը, մշակույթը, արվեստը, ինչա, կինոն, թատրոնը, և ձևավորում եմ ձեր աշխարհայացքը, ապա ձեր դատական, գործադիր և օրենսդիր իշխանությունները իրենց վճիռներն ու օրենքները պետք է ընդունեն ելնելով իրենց աշխարհայացքից, որը ձևավորել եմ ես։ Ես արդեն կարող եմ չխառնվել այդ ընտրովի օրգան կլնի, չընտրովի կլնի, ինչ աշխատանք կլնի, չէ՞ որ նրանք, էլի եմ ասում, վճիռ պետք է կայացնեն իմ ձևավորած աշխարհայացքից։
իշխանությունների տեսակները չեն վերջանում դրանով։ Գոյություն ունի կոնցեպտուալ իշխանություն, որ ընդհանրապես բառ անգամ չեք կարդա որևէ տեղ։ Այսինքն դուք ձևավորում եք աշխարհայացք, ինչ կոնցեպցիայի հիման վրա եք ձևավորում։ Այսինքն կոնցեպցիան մի քիչ որ պարզացնեմ, իհարկե ամբողջը չի լինի, բայց ուղղություն, ինչ ուղղության վրա եք դուք ձևավորում աշխարհայացքը։ Ինչ ուղղության վրա ձևավորում եք, դատավորը, օնեզդիրը, չիդեմեսը, իր կյանքի ընթացքը, իր անելիք գործերի ընթացքը կազմակերպելու է ձեր տված կոնցեպցիայի և աշխարհայացքի հիման վրա։ Մի խափվեք, ինչ կլինի, չորրորդ իշխանություն, մի 30 տարի առաջ ոնց մեզ բմբլահանարին զաղիտ, մամուլի իշխանությունը, չորրորդ իշխանություն, ինչին է հետևում չորրորդ իշխանությունը, նրա ինչն է իշխանություն, որ կիսագրագետ այդ ժորնալիստը, որի աշխարհայացքը, որի կոնցեպցիաները ձևավորել եմ ես, կարծելով, որ ինքը չգիտեմ ինչ գյուտեր արել, գրելու այն ինչը, որ ես եմ ուզում, եւ հասկանում եք, նա չի էլ հասկանալու, որ նա իմ ուզածն է անում, ոչ թե իր, կամ էլ ձեր։ Դուք ուշադրություն դարձնում եք, որ աշխարհում վերջի 30 տարիների ընթացքում ոչ մի լավ բան տեղի չի ունենում, ոչ մի մարդ ոչ մեկին չի օգնում, ոչ մեկին ձեռք չի մեկնում, ոչ մեկին չի օժանդակում, գիշերը ապաստան չի տալիս, ցերեկը մի կտոր հաց կամ չգիտեմ ինչ, բայց փոխարենը ինչքան մարդասպանություններ, պայթյուններ, ավերածություններ, բռնաբարություններ, գողություններ, այլանդակություններ, ստորություններ, պատերազմներ, ոնց այդ աշխարհքով ոչ մի լավ բան երբեք տեղի չի ունենում, տեղի ունենում է հաստատ, բայց ինչի այդ մասին որևէ մեկս որևէ տեղ մի տող անգամ չենք կարդում կամ ինչ-որ մեկի բերանից չենք լսում, ժուրնալիստները բոլորն այլանդակ են, ոչ, այլանդակ չեն, պրոստա անգրագետ են և դեբիլ են, կամ էլ ինձ կներեք, որը շատ ավելի վատ է, լավ կլներ դեբիլ լինեին, պատվեր կատարող են, վճարեք ժուրնալիստին ինչ փող ուզում եք, նա կգրի են, ինչ որ դուք եք ուզում, ինչ ամոթ է այդ բոլորը, ճիշտ է, իսկ ամոթը սկսվում է խալակոստից, եթե տվյալ դեպքի մասին կոնկրետ թեմա ենք քննարկում, և մի բան էլ բոլորիդ համար, բելորուսները ունեն հուշարձան, 4 ծառի փոս են փորում, 3 ծառ տնկում են, մի ծառը չեն տնկում, որտև ըստ վիճակագրության պատերազմում երկրորդ համաշխարհային բոլոր բելորուսներից ամեն 4-րդը մահացել է պատերազմում կամ զոհագնացել պատերազմին, և զանազան ժողովուրդներ էլ այդ կարգի հուշարձաններ ունեն, դա շատ լավ բան է, ես համաձայնեմ, որ ժողովրդի հիշողությունից չջնջվի այն արյան քանակը, որի գնով մենք ունեցանք, այն ինչը, որ ունենք, առանց Հիտլերի։ Իմ տեսակետից ամենաշատ զոհերի քանակը տվել է հայ ժողովուրդը։ Ինչու եմ ես այսպես ասում։ Առաջին համաշխարհային պատերազմից հետո Հայաստանի բնակչության թիվը սովետականացման առաջին տարիներին կազմում էր 530 000 մարդ։ Դա շատ մոտ է այն կատաստրոֆիկ թվին, որին հասնելու դեպքում ժողովուրդը այլևս ինքն իրան վերականգնել չի կարողանում և պատմական թատերաբեմից աստիճանաբար անհետանում է։ Սովետական իշխանության տարիներին ով ինչ էլ ուզում ասելու լինի, Հայաստանի բնակչությունը հասավ 1,250,000-ի։ Երկրորդ համաշխարհային պատերազմում հայերը զոհ են տվել 600,000 մարդ։ Ամեն մի երկրորդ հայը իր կյանքը տվել է
Հանուն ամբողջ աշխարհի, հանուն մենակ ինձ չէ, մենակ ձեր չէ։ Ինչի որևէ մեկը այդ մասին որևէ հուշարձան, որևէ տեղ չի ուզում դնի։ Ես Երևանում, Երևանի գոնե տարածքում ինչ այլանդակություն որպես հուշարձան ասես կա, զանազան տեղերից բերված եւ տխուր է, իհարկե։ Ցանկացած գենոցիդ տխուր է։ Բայց մի բան էլ եմ ուզում ավելացնել։ Deutsche Bank ամբողջ պատերազմի ընթացքում զանազան տեղական բանկերի ներկայացություն ուներ, ոչ թե բուն գերմանացի էր աշխատում, այլ ինչ որ, ասենք, Manhattan City Bank-ը ներկայացնում էր Deutsche Bank-ի շահերը ամերիկյան, ինչ ասեմ, առևտրատնտեսային համակարգում։ Չժպտակ, ինչ կլինի, ես ոնց ասեմ ձեզ, որ Ռոչիլդները նավթ էին ծախում Հիտլերին, մինչև 44 թիվն էլ հետը ներառյալ։ Ատլանտյան օվկիանոսի վրով նավթատարները գնում գալիս է, ես հեքիաթներ չեմ պատմում, ինչ կլինի, որ խորանակ։ Եվ նրանք թքած ունեին, որ ասենք Հիտլերը հրեաներին չգիտեմ ինչ անում, զինվոր ատանում 150,000։ Մոռացա ինչի մասին էի ուզում խոսել։ Հա, Deutsche Bank-ը Խալակոստի առնչությամբ, ապյաց։ Դուք կարող եք մտնել, եթե ունեք այդ հնարավորությունը, Deutsche Bank-ի ցանկացած մասնաճյուղ ցանկացած երկրում, մուծել ընդեղ 10,000 դոլար, բավական մեծ գումար էր այն ժամանակների համար, ես պետք է ասեմ, տալ ձեր ազգականի կամ ձեր, չգիտեմ ում, նրան ում որ դուք ուզում եք, անուն, ազգանուն, հայրանունը, մի ամիս կամ 40 օր հետո ձեր նշած մարդը, որի փրկագինը վճարել եք, հագած, կապցրած, հողկապով, ի դեպ շատ շուտ էին գտնում, մի ամիս 40 օր նշացնում էին, որ մարդավարի կերակրեն, ոնց որ պետք նա, տեսքի բերեն, որ մարդավարի տեսքով տան ձեզ, և բերում ներկայացնում էին, տալիս էին ձեզ։ Ինձ մեկն ու մեկը կարա ասի, էդ ինչ ձևի խալակոստ է, էդ ինչ ձևի, որ կարող եք փրկագնել, ես ուրախ եմ, որ հիմա այստեղ չկա որևէ մեկը, որ հրեաների մասին եմ խոսում, հասկանում եմ, որ տհաճ ճշմարտություններ եմ հրապարակում, բայց դե ճշմարտությունը մնում է ճշմարտություն, դրանից ուր կփախչես, ինչքան ուզում ես թաքցրում, որը չի կանգնի ինչի ասի։ Բրոյան, դուք անտիսեմիտ եք։ Իսկ ինչի՞ եմ անտիսեմիտ, ես ճշմարտության կողմից եմ։ Ես անտիսեմիտ չեմ, ինչ կլինի, ես ուղղակի շատ եմ սիրում իմ ժողովրդին, իր բոլոր թերություններով, իր մպա աղբեր, հիմա շարունակ եմ, ասենք կոտված հարցի պատասխանը, հարցը շատ երկար էր, պատասխանն էլ երկարեց, բայց դե ինչ ասեմ, ինչքան գիտեմ, ինչքան հասկանում եմ, ըստ այդմ։ Հիմա բացասական էներգիայի հարցը, ես ուզում եմ իմանալ, ասենք բոլոր այն մրգերը, բոլոր այն բաները, որոնք ունեն թթվաշություն, որոնք ունեն կծույություն, ունեն դառնություն, դրանք բոլորը որպես պտուղ, որպես բույս մեր օրգանիզմի ներսում բացասական էներգիայի ներմուծելու միջոց են հանդիսանում, եւ բոլոր նրանք, ովքեր ունեն քաղցրություն, ունեն հաճելիություն, ունեն բուրմունք, որը դուրեկան է, նրանք մեր օրգանիզմի ներսում որպես սնունդ դրական էներգիայի հաճախականություններ են առաջացնում, ստամոքսում մարսվելուց հետո։ Հնենց որ մենք բացասական էներգիաներով սնվելու խնդիր չունենք, մենք մարդիկս, բայց այն նրանք, ովքեր որ ասենք մեզ արարել են, ովքեր որ ես են արել, ապա նրանք դրա կարիքը ունեն, և ոչ միայն ունեն, այլև ամեն բան անում են, ես վստահեցնում եմ, երկու մարդ
իրար ծեծելու ոչ մի խնդիր չունեն, եթե նրանք այդ մարդկանց մեկը մյուսին ծեծել չտան։ Ըստ որում սովորաբար անում են, իհարկե ես զգացմունքային շատ գեր ինչ որ խտացումից հետո, որ մարդ ուղակի չի կարում վերահսկի իր արարքները։ Արա չէ որ վերջապես ոնց ասեմ, որ հասկանալի լինի, լավ, ասենք կրվեցինք ես ու դու։ Կրվեց ինչ-ինչ պատճառներով չեկանք համաձայնության, չեկանք մեկս մյուսին չհարգեցինք, որ այնքան հեշտ է, եթե ուզում ես։ Չհարգեցինք, կրվեցինք։ Ընդունենք, թե ես ծեծեցի ձեզ։ Ինչ է, ես դրանով ցույց տվեցի, որ ես ճիշտ եմ, դուք սխալ։ Ոչ։ Ընդամենը ես ցույց տվեցի, որ ներկա պահին ես ֆիզիկապես ուժեղ եմ, դուք թույլ եք։ Բայց ինչպես կարելի է մի երևույթը տեղափոխել մի այլ երևույթի վրա եւ դրանց միջև հավասարության նշան դնել, որը մենք դրեք, ինչ ասեմ։ Բայց դրանից ինչ է դուրս գալու, ոչ մանը դուրս չի գալու։ Դե իմա դե մի խոսքով եմ գրել։ Բայց ասես, եթե ոչ հենց մենք երկրի բնակիչներս նման բացասական էներգիաներով չենք սնվում, ես արդեն ասեցի ոնց ենք սնվում։ Այսպիսի թունավոր սնունդ ապահովելով մարդկանց դարձնում են թույլ եւ հեշտ կառավարելի։ Ոչ այդ եղանակով չեն դարձնում, էլի մպա ախպեր, ինչ կլինի։ Այո, մեր շատ սիրելի Ռաֆիկ Բարոյան սերն է միայն, որ կբերի խաղաղություն եւ իմաստություն, սրա հետ համաձայն եմ։ Ոչ միայն համաձայն եմ, այլ եւ համաձայն չլեմ, ալեմ ով եմ ես։ Դա ռեալ ճշմարտություն է եւ դրանից ոչ մի տեղ չենք փախչի։ Շնորհակալություն ձեզ, որ փորձում եք լուսավորել մեր ժողովրդի միտքը այս դժվար ժամանակներում։ Ես էլ քեզնից եմ շնորհակալ, մպա ախպեր, որ ինձ այսքան խոսել տվիր։ Գնանք առաջ։ Մանուշակ Սարգսի Կարապետյան, հարգելի Բարոյան ջան, ինչ կասեք վախի մասին։ Մինչև ծնող դառնալը գրեթե ոչնչից չէի վախենում ու չէի հասկանում իմ ծնողներին, ովքեր ամեն ինչում ռիսկ էին տեսնում։ Արդեն մոտ 8 տարի է մայր եմ եւ ամեն տարի ավելի ու ավելի են շատանում վախերը։ Պետք է արդյոք դրանք հաղթահարել, թե դա բնականոն կյանքի պահպանման ուղղված process է։ Երկու բան եմ ուզում ձեզ առաջարկեմ, Մանուշակ Սարգսիսով նա։ Առաջինը, ձեր տարիքը այն տարիքն է, որ դուք պետք է վախի մեջից դուրս եկած լինեիք, որտեղ վախը անհրաժեշտ է մանկահասակ երեխային, որը նրան ստիպում է ապահովել իր կյանքի շարունակությունը։ Երեխան եթե վախ չունենա, իր կյանքի մասին վախ չունենա, ոնց ասեմ, երբ քեզ աստիճանների գլխին կկանգնի եւ 10 աստիճան միանգամից կթռնի ներքև ու տեղն ու տեղը կգնա գերեզմանատուն։ Որպես է դա տեղի չունենա, նրա ներսում կա վախ դրանից։ Եվ նա նույնիսկ եթե ցանկությունը զորեղելա, որ ուզում եմ թռնեմ, միևնույն է կբռնի բազրիկից եւ աստիճան կիշնիցած։ Այդ տեսակետից եթե ձեր երեխայի մասին եք վախ տանում, իզուր եք տանում, նա երեխեքը մեզնից խելացի են, էլ ինչ ասեմ։ Եթե խելք ունենանք նենց անենք, որ մեծանալով չփչանան, դառնան մեզ նման, մենք զարհուրելի մեծ գործ արած կլինենք, բայց մենք միշտ հակառակն ենք անում։ Անպայման դարձնում ենք մեզ նման, ինչ մի լավ բան ենք մենք, բայց մենք պահելու բան ենք։ Հիմա երկրորդ առաջարկես։ Ինչ կլինի, հետաքրքրվի բաներից, ինչա տարիքով կանանցից, ձեր մոտերքում գյուղա, քաղաքա, որտեղ կա վախ չափող։ Եվ պրոստը եթե երեխա տա վախենում, տար իրան վախ չափողի մոտ, պրոցեսը աշխատող է, ես ուզում եմ գիտենաս։ Կամ եթե դու ես, ուրեմն գնա վախ չափողի մոտ։ Այդ վախ չափողները երկու ձև են օգտագործում, կամ հալածարճիչ են լցնում սառը ջրի մեջ գլխի պահած, կամ մոմ։ Սկզբունքորին նույն բանն է, որտեղ նեգատիվ էներգիայի հոսքը մակուշկայից էս գաղթից, որ դուրս է գալիս, երբ գնա, չերես այդ բան տալիս է որոշակի պատկեր կամ մտնում է այդ սիստեմի մեջ եւ այն, որ քեզ պետք է անընդհատ շրջապատի, դադարում է քեզ շրջապատել։ Եվ դու շատ ավելի հոգեպես հանգիստ վիճակով ես ապրում։ Իդեպ անհանգիստ վիճակը, եթե մտքերը առաջացնում, ապա այդ մտքերի դրսևորումը ժամանակի խնդիր է։ Ինչ կլինի, Մանուշակ Սարգսիսով նա կգրաս այն մի գիրքը պատրաստ է, մյուս գիրքն էլ վաղը մյուս օրն արդեն կտան, ես էլ որ երրորդ անգամ խափում են ինձ։ Ձգողության օրենքը կամ սեփական կյանքը երջանիկ դարձնելու սկզբունքը հիմունքներով, եթե չենք, հա, Հարութ Վերնագիրի մի հատ, տենց մի բան,
ինչ կլինի, արի այդ գրքերը առել, փող ես տալու, ասեմ քեզ, այտենց չի, որ, բայց եթե չունես, դե կնվիրեմ, ինչ ասեմ։ Ես հույս ունեմ, որ Մանուշակ Սարգսով նա ինչ-որ կերպ կարողացա բավարարել քո հետաքրքրությունը։ Հայկ Մարկարյան, Բարոյան ջան, իմ որդին 19 տարեկան է, օգնի մեջ խոսում է համարի ամեն օր, ինչ խորհուրդ կտաս։ Խորհուրդ կտամ, երեխի լողացնես, շորերը փոխես, սանր ես մարդավարի, 19 տարեկան է, եկա մարդը արդեն, եվ տղա չի, որդի է, ճիշտ է, եվ գաս ինձ մոտ, ստեղ ինչ կլնի։ Գալուց առաջ զանգ տուր, այդ հանդիպումների տակ հարութը միշտ է թերախոսը դնում, զանգ տուր, որ տանն լնեմ, որ իշտեղ չլնեմ, կամ մի օր առաջ զանգ տուր, որ վաղը ուզում ես գաս, ժամ պայմանավորվեք, որ գաս անպայման։ Դա ոչ լավա, ոչ վատա, բայց անդուրա և տհաճ, էլի այս հենց ասեմ։ Բեր երեխիդ հետ խնդիրը կլուծենք։ Վնվը ավտո, խնդրում եմ, եթե կարելի է բերել օրինակներ գծային և ծավալային զարգացումների հետ կապված և մի փոքր խոսել առանձին-առանձին դրանց առավելությունների, թերությունների մասին։ Ուրեմն, վնվ ախպեր, ես անկեղծ ասած չեմ հասկանում ինչ է նշանակում գծային և ծավալային զարգացումներ։ Ինչ։ Ուրեմն, զարգացումներ բառը ինձ ընդհանրապես բան չի ասում, դա հիմիկվա ժուրնալիստների, ես կասեի դեբիլ ժուրնալիստների արտահայտություններ են, որ կարդացողը, ոչ կարդացողը, ոչ էլ գրողը չի հասկանում, թե ինքը ինչ է ասում։ Բայց դա քեզ չի վերաբերվում, դու կարդացել ես, դա օգտագործում ես, բան չունեմ ասելու։ Ինձ համար հասկանալի չէ, ինչ է նշանակում ծավալային զարգացում կամ ինչ է նշանակում գծային զարգացում։ Աչոմ ռեջ։ Եթե ճշտես, եթե ինչ-որ բան առարկայական ինչ-որ բան լինի, որ ես հասկանամ, իմ իմացածի սահմաններում անպայման կաշխատեմ պատասխանել։ Երեխաների ժամանց, խնդրում եմ երեխաների ժամանց, ես ինչ։ Ով լավ էլի։ Խնդրում եմ մանկական ուղեղային կաթված հիվանդության մասին խոսեիք, ինչու է տրված մարդկությանը, այս ծանր բեռը հնարավոր է արդյոք մտքի ուժով ազատել երեխային շարժողական և խոսքային կապանքներից։ Ոչ, անհնար է, այս մասին չեմ ուզում խոսեմ։ Միայն պետք ասեմ, որ մարդկությանն այս ծանր բեռը տված չի, մեզանից ամեն մեկը, մինչև ես երկրի վրա ծնվելը, ինքն է իր համար կազմում կանքի ծրագիր, իր բոլոր հանդիպումների, իր բոլոր գործերի, բոլոր անելիքների, չանելիքների, ամեն ինչի մասին, որից հետո երբ որ գալիս է և տեղի ունենում հանդիպում, դրանք բոլորը ձևակերպվում են պայմանագրերով, դեռևս հոգևոր աշխարհում գտնվելու ժամանակ են այդ բոլոր բաները արվում։ Դա մարդկության բեռ չի, դա այդ երեխայի բեռն է, ես չգիտեմ ինչի համար է ինքը։ Այդպիսի բեր դրել, իդեպ։ Ուրիշ հարցատալի ասում հնարավոր է, այդ ինչն է հնարավոր, որ հարցը ինչն է։ Մտքի ուժով հնարավոր է աշխատել, ազատել, ոչ, անհնար է։ Կոնե ես տենց գիտեմ, ինչ ասեմ։ Աննա երևի Ծատրյան, հա, Սիրելի Բարոյան ջան, այդ թիթեռի պահով ավելի խորացված կբացատրեք, խնդրում եմ, Աննա ջան, ես առանձնապես բան չգիտեմ թիթեռի պահով, այդ ժայռապատկերի նկարը ցույց եմ տվել, այդ ինձ էլ շատ զարմացրել, հա, ինչ-որ ինտերպրետացիաներ բան, բայց վստահություն չունեմ, որ ասենք այն ինչ-որ մտածում եմ, հնարավոր է, որ ճիշտ լինի, բայց նույնքան հնարավոր է, որ իմ կողմից ողնի բստրոց լինի, ինչ ասեմ։ Աշխատում եմ, խուսափեմ, էլի, այն բաներից, որը ոչ մի կերպ ստուգել չեմ կարող և ճշտել չեմ կարող, դա այդպես է, թե չէ։ Լիաննա Խաչատուրի Սարհատյան, բարև պարոն Բարոյան ջան, եթե մարդկությունը մշտապես գտնվում է աստվածների պատերազմների թող ու բողում, այս
դեպքում մարդն ինչպես կարող է երջանիկ ապրել կամ էլ գոնե գոնե ապրել, որտեղ շատերն էլ զոհ դարձան այդ պատերազմներում։ Այս իրավիճակը փաստում է, որ մարդու երջանկությունը կախված չէ իրենից, այլ մարդկության հետ կատարվող ամեն ինչ տնորինվում են այլ ուժերի կողմից։ Բոլոր որոշումները կատարվում են անկախ մարդու կամքից։ Չէ, Լիանա Խաչատուրովնա, չէ, այդպես չի։ Իրանք ոչինչ չեն տնորինում, բայց իրանք ամեն ինչ անում են, որ մենք մեր ձեռով, մեր գլխին սարքենք։ Այդ դրանում մեզ օժանդակում են, ինչպես ես չգիտեմ, ուղղակի անհնար ձևի են օժանդակում մեզ այդ անելու։ Հիմա որպեսի այդ ինչ որ դրանց ձեռից առնեմ, ես թարգմանել եմ երկու գիրք, հարութելտուր այդ գիրքը ստեղ, դա ձեռդ մցնու տե այդ դեկա։ Մեկը սայա, ձգողության օրենքը կամ ոչմ ինչ որ է հարութեսացուցք դա, մյուսն էլ երկոր, հետո ստեղ սեղանին դրած կլինի այս գրքի երկրորդ գիրքը, սա առաջինն է, նա երկրորդը։ Գրքերը իրար հետ գաղափարական առումով կապ չունեն, առանձին-առանձին են, բայց լավ կլինի, որ երկուսն էլ ձեռքների տակ կլինի։ Եթե այս երկու գիրքը ձեր ձեռքի տակ գտնվեց, և դուք այս գիրքը ոչ թե կարդացիք, այլ ոնց ասեմ, ի՞նչ ա ասում, սովորեցիք և կիրառեցիք, ապա այս որ դու ասում ես, այդ բան ինչը կատարվող ամեն ինչը, մարդկության հետ կատարվող ամեն ինչը տնորինվում են այլ ուժերի կողմից, աչքներին այրևում, որ տնորինվում են։ Սա քեզ թույլ կտա, որ ինքդ տնորինես քո ճակատագիրը, ինչպես դու ես ուզում։ Դու կարաս ընդ անես, որ քեզ հետ տեղի ունենա միայն այն, ինչը որ դու ես ուզում։ Այս գիրքը քեզ ասում է, ոնց անես դա, և այն մյուս գիրքն էլ հետը։ Լիանա Խաչատուրովնա, գալիս ես, փողը վճարում ես, երկու գիրքն էլ վերցնում ես, սովորում ես, կիրառում ես, և ես համոզված եմ, որ դու այլևս սենց բան ոչ միայն չես գրի, այլ մտքովդ անգամ չես անցկացնի։ Դա ես ամբողջ հարցը։ Հա, էլի, հա, դիտ։ Մարդը զարհուրելի ուժերի է տիրապետում, ամեն բան անում են, որ մենք այդ ուժերին մոտիկ էլ չգնանք, որ մտները ուսել չանցկացնենք, ինչի։ Վերցրեք ես գիրք, ինչ կլնի, 100 հատ ընդամենը, 100 հատ հայ կարա վերցնի և կարա իր կյանքը դարձնի ինձ ոնց որ ինքն ա ուզում, եթե փողլնի էլի կտպեն։ Դե ժողովուրդ ջան, այսօր այսքանը, հույս ունեմ, որ կարողացա բավարարել ձեզ, գոնե ես ջանք թափեցի, ինչքան կարող էի, ինչ վիճակի էի ու ինչ որ գիտեի, մնացածում էլ դե վերև Աստված, ինչ ասեմ, մինչև նոր հանդիպում։